Սալիկներին նոր, բազմազան և ժամանակակից տեսականին արդեն իդեալ համակարգում է։ Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, հավանեք ու միացեք առաջինի YouTube-յան և Facebook-յան էջերին, դրանով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Եվ այսպես, ժամը 10:45-ի դրությամբ իրադրությունն առաջնագծում հարաբերականորեն կայուն է։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ սա դրանք սանձազերծած Ադրբեջանի պաշտպանական գերատեսչության հաղորդումը, թե իբր հայկական կողմը գործողության է նախապատրաստվում, հերթական ապատեղեկատվությունն է։ Բաքուն սահմանին մարտեր է հրահրել առավոտյան 6-ից Ադրբեջանի զինված ուժերը հրետանային ու ականանետային միջոցներից կրակ են բացել սոտքի հայկական դիրքերի ուղղությամբ։ Ադրբեջանցիները կրակել են նաև վիրավոր զինծառայողին տեղափոխող ապօգնության մեքենայի ուղությամբ։ Սահմանի լարվածությունը նվազել է միայն ժամը 10-ից, սահմանագոտում մյուս հատվածներում հարաբերականորեն կայուն է։ Ունենք 4 վիրավոր, 2-ի վիճակը գնահատվում է բավարար, 2-ին է միջին ծանրության, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Նախարարությունից հորդորել են չճշտված տեղեկություններ չհրապարակել ու հետևել բացառապես պաշտոնական լրահոսին, նշելով, որ անհայտ ծագում ունեցող Telegram-յան որոշ ալիքներ ապատեղեկատվություն են տարածում վիրավորների թվի մասին։ Պաշտպանության նախարարությունը նաև հերքել է Բաքվի պնդումը, թե 3 երեկոյան հայկական կողմը կրակել է ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով վիրավորվել է ադրբեջանցի զինծառայող։ Կեղծիք է նաև ադրբեջանական լրատվամիջոցներով տարածվող տեղեկությունը, թե իբր հայերը կիրառում են իրանական անօթաչու թռչող սարքեր։ Նախարարությունը հայտարարել է, որ Հայաստանի սպառազինության մեջ իրանական անօթաչուներ չկան։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի սկզբում անդրադառնալով ադրբեջանական սադրանքին ընդգծել է, որ հրետակոծության ինտենսիվությունը որոշակիորեն նվազել է մեր բանակի ադեկվատ և արդյունավետ պատասխան գործողություններից հետո։ Բաքվի նպատակը վարչապետի գնահատմամբ զրոյացնելն է այն առաջընթացը, որը գրանցվել է Վաշինգտոնյան բանակցությունների ընթացքում։ Այսօրվա սադրանքը նպատակ ունի նաև խաթարել Կիրակի օրը Բրյուսելում երակոմ ֆորմատով, իսկ հունիսի 1-ին Քիշնևում հնգակոմ ֆորմատով նախատեսված բանակցությունները։ Փորձը ցույց է տալիս, որ Ադրբեջանին բանակցային գործընթացը հարկավոր է միայն էսկալացիա և պատերազմի պատճառաբանություն ստանալու համար, իսկ էսկալացիաները օգտագործվում են բացառապես բանակցություններում գրանցված որևէ առաջընթաց զրոյացնելու համար։ Վարչապետը հայտարարել է, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարության երեկվա հաղորդագրությունները մեր բանակի կողմից հրադադարի ռեժիմի խախտման մասին մտածածին են։ Նման տեղեկությունը ըստ վարչապետի հորինվում է իրադրությունը սրելու համար։ Բաքուն այդպիսով փորձում է միջազգային ու հայաստանյան հանրության ուշադրությունը շեղել Լաչինի միջանցքում ապօրինի անցակետ տեղադրելու փաստից, նոր տեղում նոր ճգնաժամ ստեղծելու միջոցով մոռացության տալ հինը։ Սա Ադրբեջանի փորձված մարտավարությունն է։ Սեպտեմբերյան ագրեսիան մոռացության տալու փորձ արեցին կեղծ բնապահպանական ակտիվիստներով Լաչինի միջանցքը արգելափակելու միջոցով, Լեռնային Ղարաբաղում հաստատված հումանիտար ճգնաժամը մոռացության տալու փորձ արեցին Տեղ գյուղի հատվածում Հայաստանի պետական սահմանը հատելու միջոցով, Տեղի հատվածում սահմանի խախտումը մոռացության տալու փորձ արեցին Լաչինի միջանցքում անցակետ դնելու միջոցով, Սոտքում իրադրությունը սրելու միջոցով նրանք փորձում են մոռացության տալ Լաչինի միջանցքում ապօրինի անցակետի տեղադրումը։ Իհեճուկս Ադրբեջանի փորձերի այս բոլոր հարցերը բնականաբար շարունակում են մնալ մեր առաջնային օրակարգում։ Փաշինյանը հայտնել է նաև, որ բանակցությունների համար Բրյուսել մեկնելու որոշումը չի փոխել և անդրադարձել մի հարցի, որը նրա ձևակերպմամբ առաջիկայում որոշ ուժեր կարող են փոթորկել արդեն իսկ հայտնի սցենարով, եթե ինքը մեկնի Բրյուսել։ Որքանով է հավանական, որ Կիրակի օրը Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կստորագրվի։ Ցավոք, կրկնում եմ, ցավոք նման հնարավորությունը շատ փոքր է, որտեղ խաղաղության և միջպետական հարաբերությունների հաստատման մասին երկկողմ համաձայնագրի նախագիծը դեռ շատ նախնական տեսք ունի և դեռ վաղ է այն ստորագրելու մասին խոսել։ Մյուս կողմից խնդիր ունենք հնարավորինս արագ հասունացնել այդ փաստաթուղթը և այն պատրաստել ստորագրման։
Պաշտոնական Երևանը կոչ է անում Բաքվին դադարեցնել բանակցային գործընթացն ուժի կիրառմամբ խաթարելու և դրանով Հայաստանի վրա ճնշում գործադրելու անհիմն չարտարացված ու ամոթալի փորձերը։ Հայաստանի արտգործնախարարությունը այսօրվա սադրանքը համարել է միջազգային իրավունքի հիմնարար սկզբունքներից մեկի՝ ուժի կամ ուժի սպառնալիքի չկիրառման հերթական խախտում, որը ըստ արտաքին գերատեսչության ի ցույց է դնում ձեռքբերված պայմանավորվածությունների նկատմամբ ադրբեջանական կողմի արհամարանքը։ Ադրբեջանի այս քայլերը որակելով իրավիճակն ապակայունացմանը միտված գործողություններ Երևանը շեշտում է, դրանք բացահայտ արհամարանք են նաև Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղությամբ տեղի ունեցած Վաշինգտոնման հանդիպմանը, Բրյուսելում և Մոսկվայում նախատեսված հանդիպումներին, Հարավային Կովկասում կայունությամբ և խաղաղությամբ հետաքրքրված միջազգային գործընկերների կողմից գործադրվող ջանքերին։ Ադրբեջանական սադրանքը Հայաստանի հատուկ հանձնարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանի գնահատմամբ ապացուցում է հայկական կողմի վրա ուժի և սպառնալիքների միջոցով ճնշում գործադրելու Բաքվի շարունակական քաղաքականությունը։ Հայկական դիրքերի և վիրավոր զինվորներին տարհանող շտապօգնության մեքենայի գնդակոծումը վկայում է Ադրբեջանի բանակցային գործընթացում հայկական կողմին իր պայմանները թելադրելու փորձի մասին, գրել է նա Twitter-ում։ Միացյալ Նահանգների Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը հանդես է եկել հայտարարությամբ, պահանջելով պատժամիջոցներ կիրառել Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ։ Բաքվի կողմից Լեռնային Ղարաբաղի շրջափակումից 150 օր անց ակնհայտ է, որ Ալիևը հումանիտար ճգնաժամ է ստեղծում և անջատում կարևոր ենթակառուցվածքների էլեկտրաէներգիան։ Ադրբեջանի բարձրաստիճան պաշտոնյաների նկատմամբ պատժամիջոցները պետք է դրված լինեն սեղանին, մինչև մենք ճնշում ենք գործադրում Լաչինի միջանցքը բացելու համար, նշվում է հանձնաժողովի Twitter-ի էջում հրապարակ գրառման մեջ։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Անթոնի Բլինքենը ու Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելը հեռախոսազրույցում քննարկել են Հայաստանի և Ադրբեջանի միջև կայուն և տևական խաղաղության աջակցելու հնարավորությունները։ Վաշինգտոնը այլ մանրամասներ չի հաղորդում։ Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաներից մեկը անանուն մնալու պայմանով ազատությանը փոխանցել է Փաշինյան-Ալիև բանակցությունների նախապատրաստության մանրամասներ։ Ըստ նրա, Բրյուսելում կիրակի օրը նախատեսված Փաշինյան-Ալիև-Միշել հանդիպումը հնարավոր չէր լինի կազմակերպել Վաշինգտոնում առաջընթաց չգրանցելու դեպքում։ Հայտնի են դարձել նաև որոշ կուլիսային մանրամասներ։ Մասնավորապես, Երևանը համաձայնել է նախ մեկ հանդիպում անցկացնել առանց Ֆրանսիայի նախագահի, մոտ երկու շաբաթից էլ շարունակել քննարկումը Ֆրանսիայի նախագահի ու Գերմանիայի կանցլերի մասնակցությամբ։ Ադրբեջանական աղբյուրները պնդում են, թե դա եղել է Բաքվի պայմանը Մակրոնի միջնորդությանը համաձայնելու համար։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անգործության վերաբերյալ Երևանից հնչող քննադատությունները ոչ արդյունավետ է գնահատել Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովան, նա հայտարարել է, թե հայ գործընկերներից ակնկալում են նախաձեռնողական քայլեր Հայաստանի տարածքում ՀԱՊ կառակելության տեղակայման վերաբերյալ բովանդակային աշխատանքները վերսկսելու ուղղությամբ։ Վաշինգտոնյան բանակցությունների արդյունքները գնահատելիս Զախարովան վկայակոչել է Երևանի ու Բաքվի հայտարարությունները, որ չնայած առաջընթացին կան էական տարաձայնություններ, հիմք են ընդունում այն, որ Երևանը և Բաքուն կշարունակեն աշխատել խաղաղության պայմանագրի վրա երկողմ ձևաչափով, ասել է խոսնակը։ Երեք Երևանը ժամանել ԵԱՀԿ Մինսկի խմբի ռուսաստանցի համանախագահ, Ռուսաստանի արտգործնախարարի հատուկ ներկայացուցիչ Իգոր Խովաևը, նրան ընդունել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ապա նաև արտգործնախարար Արարատ Միրզոյանն ու անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը, քննարկվել են Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման հարցեր, անդրադարձ է եղել նաև Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին, Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակման հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամին, տարածաշրջանում տրանսպորտային ուղիների ապաշրջափակմանը։ Ռուսական կողմը գծել է, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի և գործի նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության շրջանակում։ Այս մասին նշվում է միայն անվտանգության խորհրդի տարածած հաղորդագրությունում։ Ազգային ժողովի Հայաստան ԱՄՆ բարեկամական խմբի անդամները երեք Վաշինգտոնում հանդիպել են կոնգրեսական գործընկերների հետ, ըստ հաղորդագրության ներկայացուցիչների պալատի նախկին խոսնակ Նենսի Փելոսին ջերմությամբ է հիշել Հայաստան կատարած այցը, վերահաստատելով իրենց աջակցությունը Հայաստանի ժողովրդավարության, ինքնիշխանությանն ու տարածքային ամբողջականությանը։ Հանդիպմանը քննարկվել են Հայաստանի շուրջ առկա անվտանգային իրավիճակը, Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, ինչպես նաև Ադրբեջանի հետ ընթացող խաղաղության գործընթացը։ Ներկայացուցիչների պալատի գործընկերները վերահաստատել են իրենց պատրաստակամությունը հետագայում ևս աջակցելու Հայաստանին տարբեր ձևաչափերով։ Շրջափակման ընթացքում Արցախի տնտեսությանը հասցվել է մոտ 285 միլիոն դոլարի վնաս, հայտնում է Արցախի կառավարությունը շրջափակման 150-րդ օրվա տեղեկագրում։ Նշվում է նաև, որ մոտ 1220 քաղաքացի զրկվել է վիրահատվելու հնարավորությունից, մոտ 13 անգամ քիչ կենսական նշանակության ապրանք է ներկրվել, 860 տնտեսվարող ընդհանուրի 20.1%-ը կասեցրել գործունեությունը, աշխատանքը կորցրել է 10300 մարդ,
այսինքն մասնավոր հատվածում աշխատողների 50%-ից ավելին։ Դադարել են 15 կիլոմետր ճանապարհի, ջրագծի, հազարավոր հեկտարների ոռոգման համակարգերի, 3717 բնակարանների, ավելի քան 40 սոցիալական ու արտադրական ենթակառուցվածքների շինաշխատանքները։ Ադրբեջանցիներն ամբողջովին ոչնչացրել են օկուպացված Հադրութի կենտրոնական գրադարանի 1932 թվականին կառուցված շենքը։ Արցախ պրեսի հետ զրույցում տեղեկացրել է Հադրութի Իսահակյանի անվան կենտրոնական գրադարանի տնօրեն Վարսիկ Ամիրջանյանը։ Նա ադրբեջանական լրատվամիջոցների տարածած տեսանյութում նկատել է, որ շենքից գրեթե ոչինչ չի մնացել։ Հավանաբար ոչնչացվել է նաև գրադարանի ֆոնդը, որը կազմում էր մոտ 40,000 գիրք։ Հավանեք եւ միացեք առաջինի YouTube-յան եւ Facebook-յան էջերին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։Նախորդին հայտնի դարձավ, որ Ռուսաստանի նախագահը չեղարկել է Վրաստանի քաղաքացիների համար վիզային ռեժիմը եւ դեպի Վրաստան թռիչքների արգելքը։ Այս քայլին երկակի են արձագանքել Վրաստանի իշխանությունները։ Նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին այն որակել է սադրանք՝ մեր երկրի քաղաքացիների համար վիզային ռեժիմի եւ ուղիղ ավիափոխադրումների արգելքի վերացումը անընդունելի է, քանի դեռ Ռուսաստանը շարունակում է ագրեսիան Ուկրաինայի դեմ եւ օկուպացված է պահում մեր տարածքները, ասել է նա։ Մինչ դեռ Վրաստանի արտգործնախարարը հայտարարել է, թե ցանկացած պատասխանատու կառավարություն մարդասիրական տեսանկյունից կարող է միայն ողջունել նման որոշումը։ Վրաց ռուսական մերձեցմանը տանող այս որոշումների դեմ Թբիլիսիում բողոքի ցույց է տեղի ունեցել։ Կազմակերպիչները նախկին նախագահ Սաակաշվիլի ազգային միասնական շարժում կուսակցությունն է, որի առաջնորդի օրոք Մոսկվան սահմանել էր վիզային ռեժիմ ու թռիչքների արգելք։ Միացյալ Նահանգները կարող է պատժամիջոցներ կիրառել Վրաստանի դեմ, եթե վերջինս վերսկսի ուղիղ չվերթները Ռուսաստանի հետ։ ԱՄՆ պետ դեպարտամենտի ներկայացուցիչը վրացական ակսենտ գործակալությանն ասել է, թե այժմ ժամանակը չէ խորացնելու հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Արևմտյան մի շարք երկրներ ներառյալ ԱՄՆ-ն արգելում են ռուսական ինքնաթիռների մուտքն իրենց օթային տարածք, եթե Ռուսաստանի եւ Վրաստանի միջև ուղիղ թռիչքները վերսկսվեն, դա մեզ անհանգստություն կպատճառի, նշել է դիվանագետը։ Թուրքական թերթերից մեկն անդրադարձել է նախագահի ընդդիմադիր Թեկնածու Քեմալ Քլիչդարոգլուի ներկայացրած Մետաքսի ճանապարհին, որը չի անցնելու այսպես կոչված Զանգեզուրի միջանցքով եւ շրջանցելու է Ադրբեջանը։ Վերլուծաբան Քենան Բիլիզը ծրագիրը որակել է անհարգալից եւ որպես դրա հաստատում հիշատակել ադրբեջանական մուսավաթի արձագանքը։ Իսկ այս թերթի հոդվածագրի կարծիքով թուրք ընդդիմադիր գործիչը Թուրանի նման քարտեզ ցույց տալով բացահայտել է, որ նախագահ դառնալու դեպքում աջակցելու է Իրանին Զանգեզուրի հարցում։ Աշխարհի 15 երկրներում բնակվող Թուրքիայի քաղաքացիների ավելի քան 1.800.000-ը մասնակցել է նախագահական եւ խորհրդանական ընտրություններին, նախորդ ընտրությունների համեմատ նրանց թիվն աճել է 3%-ով, կազմելով 53%։ Թուրքիայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի տվյալներով երկրի սահմաններից դուրս ելեք 1.400.000 ընտրող կա, ինչը կազմում է ընդհանուր ընտրողների 5%-ը։ Ընտրությունները Թուրքիայում անցկացվելու են մայիսի 14-ին, իսկ դրսի քաղաքացիները ձայն տալու հնարավորություն ունեն ապրիլի 27-ից մայիսի 9-ը։ Թուրքիայի ավերիչ երկրաշարժը մեծ ազդեցություն չի ունենա նախագահական ու խորհրդանական ընտրությունների արդյունքների վրա, դա են վկայում սոցհարցումները, Մետրոպոլի հետազոտության համաձայն, իշխող կուսակցության աջակցության մակարդակը, որը փետրվարին իջել էր 33%-ից ցածր, մինչև ապրիլ վերադարձել է մինչև երկրաշարժյան մակարդակին մոտ 40%-ի։ Ընտրողների միայն 4.3%-ն է երկրաշարժը դիտարկել որպես Թուրքիայի ամենամեծ խնդիր, մեծամասնությունը մտահոգված է մոլեգնող գնաճով։ Թուրքիան արդիականացնում է ադրբեջանական Սու 25 մարտական ինքնաթիռները, հայտնել է Թուրքիայի նախագահին առընթեր պաշտպանական արդյունաբերության դեպարտամենտի ղեկավարը։ Նա նշել է, որ նախատեսվում է սպառազինության որոշակի տեսակների ինտեգրման, ինտելեկտուալ համակարգերի հավելման գործընթաց եւ այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվում։ Մոսկվայում ավարտվել է Ռուսաստանի, Թուրքիայի, Սիրիայի եւ Իրանի արտգործնախարարների հանդիպումը Սիրիայի խաղաղ կարգավորման վերաբերյալ։ Սիրիայի արտգործնախարարը հայտարարել է, որ առանց իր երկրի տարածքից թուրքական ուժերի դուրսբերման իրադրության կարգավորումը անհնար է։ Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն Թվիտերում գրել է, որ կողմերը պայմանավորվել են համագործակցել ահաբեկչության դեմ պայքարում։ Արտգործնախարարների մակարդակով հաջորդ հանդիպման համար նախատեսվում է կազմել սիրիական կարգավորման ճանապարհային քարտեզի նախագիծ։ Եվ այժմ թեմայի վերաբերյալ զրուցելու
եմ Արաբագետ Սարգիս Գրիգորյանի հետ, ողջույն պարոն Գրիգորյան, շնորհակալ եմ մեզ միանալու համար, հուսամ մեզ լսում եք։ Պարոն Գրիգորյան, մենք հետևում ենք իհարկե իրադարձություններին եւ տեսնում ենք, թե ինչքան տևական ժամանակ էր կազմակերպվում նման հանդիպում, այն պարբերաբար հետաձգվում էր եւ այլն, երևի թե կողմերի հետ որոշակի համաձայնությունների հետ կապված խնդիրներ էր լինում։ Արտգործնախարարների հանդիպումից առաջ հանդիպել էին նաեւ պաշտպանության նախարարները եւ Մոսկվան իրեն դիրքավորել է որպես հարթակ Սիրիայի ու Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման։ Նախ այս հանդիպմանը ինչ կոնկրետ արձանագրումներ տեղի ունեցան եւ արդյոք այս հանդիպումը ստեղծեց հիմք կամ նախադրյալներ արդեն Բաշար Ալ-Ասադի եւ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հանդիպման։ Շնորհակալություն այս հնարավորության։ Իհարկե սիրական ակամարտությունը այն ծխացող ակամարտություններից է, որը մեր դեռ արարելքում դեռ շարունակվում է եւ կարծես դեռևս երկար կշարունակվի։ Իսկ նման նախաձեռնությունները եւ հանդիպումները միտված են հակամարտության կարգավորմանը ըստ հայտարարությունների իհարկե։ Այստեղ խնդիրն նաեւ որ արդյոք կողմերը պատրաստ են որոշակի զիջումների գնալով հասնել որոշակի զիջումների եւ լուծումների։ Մենք սա հերթական, այսպես շղթաներ հանդիպումների, դուք նշեցիք պաշտպանության նախարարների հանդիպումը, ինչ այս տեղի է ունեցել, այնուհետև անվտանգության ղեկավարների հանդիպումները եղել, եւ սա նախապատրաստում էր, որ արդեն հաջորդ փուլը կլինի արտգործնախարարների հանդիպումը, ինչը տեղի ունեցավ։ Ենթադրվում է, որ մյուսը արդեն կլինի ավելի բարձր մակարդակի բանակցություններ։ Ինչ կարող ենք արձանագրել, նախ պետք է արձանագրենք, որ սա թերևս այս մակարդակով առաջին հանդիպումն էր հակամարտության սկզբից, երբ որ արտգործնախարարները տետ-ա-տետ, այսպես կան անմիջական, այսպես բանակցում են, նստում են բանակցային սեղանի շուրջ, մինչ այդ այդպիսի հնարավորություն չէր ստեղծվել, իսկ սա հնարավորություն է տալիս կողմերին առավել անմիջական ներկայացնել իրենց դիրքորոշումները։ Առաջինը սա եւ երկրորդը նաեւ որ այո, մենք տեսնում ենք, որ ամերիկյան հետ ամերիկյան տարածաշրջանի մեծավոր արևելյան տարածաշրջանի պատկերի հետ մենք, որտեղ որ կողմերը, իսկ սիրական հակամարտության մեջ կողմերը շատ են, բայց առավել ներքաշված կողմերը, նաեւ Դաշնային Դաշնությունն է, Թուրքիան է, Իրանը, Իսլամական Հանրապետությունն է եւ Սիրիան իհարկե բնականաբար, եւ այս կողմերի միջեւ մենք տեսնում ենք այս հնարավորություն փորձելով գտնել որոշակի լուծումներ, եւ այս բանակցությունները այդ մասին են խոսում։ Ռուսական լրատվամիջոցները հայտնում են, որ բանակցությունների արդյունքում որոշել են ճանապարհային քարտեզ ստեղծել Թուրքիայի եւ Սիրիայի հարաբերությունների կարգավորման կամ նորմալացման, հա։ Որքանով եք համարում ճանապարհային քարտեզի, այսպես ասած, կյանքի կոչվելը, եթե հաշվի առնենք, որ Թուրքիան ֆիզիկապես ներգրավված է սիրիական ճգնաժամում, սիրիական տարածքներում ներկայություն ունի, դրանք համարում է անվտանգային բուֆերային գոտիներ, տեղահաբեկչության դեմ պայքարի մասին է խոսում եւ այլն։ Որքանով է հնարավոր նորմալացումը սիրիական ու թուրքական հարաբերությունների։ Շատ, տեսեք, շատ բան կախված է նրանից, թե կողմերը ինչպիսի դիճումների կգնան։ Թուրքիան ունի իր ներգրավվածությունը եւ շահերը Սիրիայում, եւ այդ մասին բազմիցս հայտարարել են։ Եվ սրան հակառակ Սիրիան ներկայացնում է իր պաշտոնական տեսակետը, դա թուրքական ուղերի դուրսբերումն է Սիրիայի հյուսիսային հատվածներից։ Ճանապարհային քարտեզի իրականացումը կախված կլինի, թե առանձին փուլերում կողմերը ինչպիսի զիջումների կգնան կամ ինչ ընդհանուր հայտարարներ կգտնեն։ Եվ կյանքի կոչման մասին կխոսենք այն ժամանակ, երբ որ կողմերը ահա այդ զիջումների հետևանքով արդեն որոշակի արձանագրումներ եւ արդյունքներ կգրանցեն։ Դժվարանում եմ ասել արդյոք կյանքի կոչվի թե ոչ, բայց նաեւ կարող եմ ասել, որ Թուրքիան ամեն ինչ անելու է, որպեսզի դերովս դուրս չբերի իր զինված ուժերը Սիրիայի տարածքից, որովհետև պատճառաբանում է, որ այստեղ պայքարում են ահաբեկչության դեմ, ահաբեկչական խմբավորումների դեմ եւ այլն, իսկ Թուրքիան, իսկ Սիրիան իր կողմից ամեն ինչ անելու է, որպեսզի ցույց տալու համար, որ այս բանակցությունները արդյունավետ կլինեն, միայն այն դեպքում, իսկ այդ մասին խոսել են կողմերը, երբ որ Թուրքիան դուրսբերի իր զինված ուժերը Սիրիայի տարածքից։ Իհարկե այստեղ այլ շահեր եւս բախվում են, այլ հարցեր եւս կարելի է, բայց հիմնական ճանապարհային քարտեզի կյանքի կոչման հաջողության գրավականը այս երկու
հարցերի մեղմացումն է եւ այս երկու հարցերի շրջանակներում կողմերի հետ ընդհանուր լուծումներ կտեսնենք, ապագան ցույց կտա։ Լավ, եթե չխոսենք այսպես ասած հարաբերությունների ամբողջական կարգավորումից կամ նորմալացումից, այնուամենայնիվ խոսենք այս գործընթացի արդյունքում որոշակի բարիդրացիական միջավայրի մթնոլորտի դրական իրավիճակի մասին, կամ իրավիճակի դրական փոփոխության մասին, եւ հաշվի առնելով որ սիրիական ճգնաժամում ներգրաված են Ռուսաստանը, Իրանը, Թուրքիան, Միացյալ Նահանգները, ապա այն ինչպես կարող է անդրադառնալ մեր տարածաշրջանի վրա մասնավորապես այն հարցերի, որոնք կարող են վերաբերել Հայաստանին։ Եթե տեսեք հակամարտության մեծ իրական հակամարտության մեջ ներկայացված երեք ուժեր, եւ այս ֆորմատում ներկայացված երեք ուժեր ներկայացված են Հայաստան Կովկասում, Ռուսաստանի Ռուսաստանի Դաշնության, Թուրքիայի եւ Իրանի Իսլամական Արաբության մասին։ Պարզ է, որ մեր տարածաշրջանում սա կարտասոլվի միայն այն դեպքում, երբ որ սիրական հակամարտության խաղ բանակցային գործընթացում որոշակի հաջողություններ արձանագրվեն։ Եվ զուգահեռ այդ հաջողություններին մենք կտեսնենք, որ որոշակի չափով ազատություն կտրվի այդ երկրներին նաև այս տարածաշրջանում։ Իհարկե մենք սիրական հակամարտության մասին լրատվամիջոցներում գոնե քիչ պասիվություններ նկատվում, այսինքն այն top տասնյակում չէր Սիրիայում տեղի ունեցող գործընթացները, որովհետև գիտեք, որ վերջին այսինքն ուշադրության կենտրոնը ավելի շատ եվրոպաներ եւ ուկրաինական ճգնաժամը, բայց ես նշեցի իմ խոսքում, որ սիրական հակամարտությունը դեռ ծխացող հակամարտություն է եւ չի դադարելու սա, այնպես որ այստեղ կողմերը ունեն հետաքրքրվածություն, բայց միայն ժամանակ եւս մեկ անգամ պատասխանելով ձեր հարցին, այստեղ գրանցելով հաջողություն իրենք կստանան որոշակի ազատություն այլ տարածաշրջանում, այդ թվում նաև Կովկասում իրենց դիրքորոշումները պարզեցնելու համար եւ առավել ակտիվ քաղաքականություն վարելու համար։ Հետեւաբար Սիրիան սիրիական հակամարտության հանգուցալուծումը նաև այս ֆորմատում ներկայացված երկրների դիրքորոշումներով պայմանավորված, և կտեսնենք, թե հավանաբար գոնե այս ֆորմատը, որովհետև պարզ է այս ֆորմատը այս մակարդակի վրա իհարկե սա առաջին անգամ է տեղի ունենում նման ձևաչափով, բայց ֆորմատը որպես այդպիսին դա Աստանայի ֆորմատի շարունակությունն է, և այստեղ մենք Աստանայի ֆորմատում որոշակի ամենդեգություններ իրավիճուն Ժնևյան իհարկե ձևաչափի մենք ինչ որ հաջողություններ արձանագրել ենք, որտեղ որ հենց ես 4 կողմերը ներկայացված են։ Այնպես որ սա այս մակարդակով առաջինն է, բայց ֆորմատը որպես այդպեսին ծանոթ է։ Եվ այստեղ Աստանյան գործընթացի կարծես շարունակությունն է, հետևաբար մենք նաև որոշակի տարբերություններ կտեսնենք եւ նաեւ որոշակի ըստիս հաջողություններ կտեսնենք այս ձևաչափով կողմերի միջև բանակցությունների ժամանակ։ Շնորհակալ եմ զրույցի դիտարկումների համար, հարգելի հեռուստադիտողներ, ուղիղ տեսակապով զրուցում էի Արաբագետ Սարգիս Գրիգորյանի հետ։ Չմոռանաք բաժանորդագրվել առաջինի YouTube-յան եւ Facebook-յան էջերին, բաժանորդագրվելով դուք նպաստում եք, որպեսզի մեր ձայնն ավելի լսելի լինի։ Շարունակեք հետևել առաջինի աշխատանքին։